assim, encore v-o parte hetu. Nu-i tasi. Ce, մենք գնում ենք մեր դասին, մինչև տեսնենք ինչ արինա։ Մեր դուրը բաց է, գելի, հա, մեր մյութ, դրսեմ, այդ հետևի դուրը բացի, յուրա։ Հատկացել է իրա գյուղապետարանում, ես ընդեղ ապրում եմ, մնացած ժողովուրդը դա որոշում, ես ոչ մեկ տեղը բան չեմ կարող որոշել։ Ապակա կերտ է, իմ էրեխեք են շեքի մեջ, ինչ ապակա կերտ է։